ծիծեմ կարողներ որ ամբողջ իմ օգով ուզեցի քեզ սիրել ինքս ինձ ես չեմ կարողներ չստացվեց հոգի Հայկական էստրադայի ամենառոմանտիկ երգիչն է նա Սիրո երգիչ այսպես են անվանում նրան Երգերից կարելի է պատկերացում կազմել նրա կյանքի ու սիրո մասին Իր գրած յուրաքանչյուր ստեղծագործությունը մի պատմություն է իրական կյանքից։ Երկարվեստ մուտք գործելիս Արսեն Գրիգորյանի առաջին նախապայմանը եղել է ու մնում է անկեղծությունը հանդիսատեսի հետ։ Հոգիս հանգչեց քո համբույրից, ինձ իմ ափերից վերհանեց զգացի անկած, մենք սիրո համար ենք ծնված։ Սիրտն իմ հանձնեմ քամուն անտես, թող բերինա քեզ, լուրձ արկեր սիրահարված, մենք իրար համար ենք ծնված։ Միայն ես Վեցերոր դասարանում Արսենը գրեց իր առաջին երգը, բայց ավելի լուրջ որպես երգահան հանդես եկավ 1999-ին։ Այդ ժամանակ էր, որ նրան մեծ հաջողություն բերեց Նունե Եսայանի «Ռոմանս» երգը, և հետևեցին բազմաթիվ նոր ստեղծագործություններ։ Հայկական շոու-բիզնեսում գրեթե չկա մի աստղ, ով իր երգացանկում չունենա Արսեն Գրիգորյանի հեղինակած երգերից։ Երգել սկսել է դեռևս մանկուց։ Փոքրիկ Արսենը երգում էր տանը և իր քաղցր ձայնով զարմացնում ու հիացնում ընտանիքի բոլոր անդամների։ Մասնագիտական կրթությունը ստացել է նախ Ավետ Գաբրիելյանի անվան երաժշտական դպրոցում, ապա Երևանի պետական կոնսերվատորիայի ժողովրդական երգի բաժնում։ Արսեն Գրիգորյանը չի սիրում մասնակցել մրցույթների, մրցանակաբաշխությունների և SMS քվեարկությունների։ Երազում է լինել սիրված, երջանիկ, ունենալ ամուր ընտանիք, երբեք չսպառվել երաժշտության մեջ։ Նշանաբանն է, ինչպես իր երգերից մեկում է ասվում, ապրել միշտ պարզ։ Ինքս ինձ ես չեմ կարողներ որ ամբողջ իմ հոգով ուզեցի քեզ սիրել։